Ողջույն, սիրելի ներս։ Լուսինը գտնվում է աջախջուր նշանում։ Նա այնտեղ կլինի ապրիլի 11-ին երեկոյան ժամը 20:28 րոպեից մինչև ապրիլի 13-ը ժամը 23:46 րոպե։ Լուսինը աջախջուրում, ինչպես գիտենք, դա Սատուրնի տունն է։ Անցնում է աղեղնավորի ոգևորությունն ու ռոմանտիզմը և սկսվում է գերակշռել սթափությունը։ Կլինեք ավելի հանգիստ, գործնական, կարող եք լինել անտարբեր, սառը և դիմացինն էլ նույնը կլինի ձեր հանդեպ։ Կցանկանաք շատ աշխատել, կլինեք համբերատար և խաղաղ։ Կենտրոնացեք որևէ գործի վրա, նաև կարող եք պայմանագրեր ստորագրել կախված բիզնեսի հետ։ Այս շրջանը հաջողակ է պետական կառույցների աշխատակիցների, տնօրենների, պաշտոնյաների համար, որտեղ պահանջվում է հնազանդություն, կարգապահություն և գործնական մոտեցում։ Այս օրերին կարող եք սկսել լուրջ և երկարատև նախագծեր, որոնց համար պահանջվում է համբերություն։ Այս ժամանակը լավ է քաղաքական գործիչների, արտադրողների, իրավաբանների, արվեստագետների, ստեղծագործողների, նկարիչների և արհեստավորների համար։ Բարենպաստ չէ վաճառականների համար, քանի որ շատերը կհաշվեն յուրաքանչյուր ցենտը։ Այս օրերին կարող եք գնել հողատարածքներ, ավելի լավ է գնել, քան վաճառել։ Այս օրերին սկսվող սիրավեպը աստիճանաբար կզարգանա, բայց կլինեք միմյանց հետ ավելի գործնական։ Եթե զգացմունքներն անկեղծ են, եթե ձեզ հաջողվել է կոտրել անվստահության, կասկածամտության և սառնության պատը, ապա կարող է ձեզ մոտ սկսվել բուռն սիրավեպ։ Սկսված հարաբերությունները երկար կտևեն, եթե առաջին օրը հաջող լինի և երկու զուգընկերներն էլ գոհ լինեն։ Կլինեք հարգված, երբեմն էլ ավելի շատ գիրք կլինի, քան զգացմունքներ երկուսի միջև։ Երեխաներն այս օրերին ավելի խաղաղ են լինում, կլինեն նաև շատ համառ և գաղտնապահ։ Օգնեք նրան զարգացնել կարգ ու կանոնի, կարգապահության, ճշտապահության, խնայողության դրական փորձը։ Սովորեցրեք նրան զարգացնել կամքը, հասնել նպատակներին։ Խրախուսեք նրանց երազել իրենց ապագա մասնագիտության կոչման մասին, նման օրերին ավելի հեշտ է ձևավորվում նպատակները։ Հատկապես կարևոր է երեխաներին սովորեցնել հարգել և սիրել մեծերին, ծերերին, ավանդույթները, պատմությունը, զարգացնել նրանց համբերությունը նույնպես։ Եթե կտրեք ձեր մազերը, ապա նրանք ավելի քիչ կճյուղավորվեն այսօր, այս երկու օրերին իհարկե։ Այս լուսնային օրերը հարմար է մազահեռացման, գործնուկների և տարիքային բծերի հեռացման, դաջվածքների, նաև դաջվածքների հեռացման, ականջի պիրսինգի, մաշկի բորբոքումների բուժման, դեմքի խորը մաքրման և ջերմային լիֆտինգի համար։ Ողնաշարի ճկունությունը մարզելու, եղունգների երկարացման, ատամնաբուժական բուժման համար դա ճիշտ ժամանակը չէ։ Վազեք, արագ քայլեք, ծնկների ծալման վարժություններ արեք։ Առյուծները այս օրերին պետք է խուսափեն ծանրաբեռնվածությունից և պաշտպանեն իրենց սիրտը։ Եկվորյակները, կշերկները և ջրհոսները պետք է ուշադրություն դարձնեն մաշկի սնուցմանը։ Կատնաշորով, աղով, մեղրով, վարունգով դիմակները այս ընթացքում բարենպաստ ազդեցություն կունենան չոր մաշկի դեպքում։ Արդյունավետ են մաշկի կառուցվածքի ամրացնող բոլոր պրոցեդուրաները՝ շերտազատում, կնճիրների հարթեցում, սպիների վերականգնում, մաշկը կոլագենիկ սուկներով սնուցում, իսկ պլաստիկ վիրահատություններ չի թույլատրվում։ Առողջություն, ուշադրություն դարձրեք ծնկներին, հոդերին, ողնաշարին, մեջքի մկաններին, ոսկորներին, ջլերին, մաշկին, մազերին, փայծախին և վեստիբուլյար ապարատին։ Մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայունն են և ուշադրության կարիք ունեն։ Վիրահատություններ կարելի է նվազող լուսնի ժամանակ։ Եվ ովքեր հետաքրքրված են այգեգործությամբ, ես ներողություն եմ խնդրում, միգուցե սխալ արտահայտվեմ, երբեք այգեգործությամբ չեմ զբաղվել։ Կարող եք ցանել բողկի, մաղադանոսի, սպիտակ կաղամբի սերմեր, կարող եք պարտացնել պտխատու ծառերը, կարող եք վնասատուների դեմ որևէ բուժումներ անել, կարող են բորբոսներ առաջանալ խոտի դեզերի վրա, այս օրերին կտրված ծաղիկները երկար ժամանակ թարմ կմնան։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օրեր։